Ճամփորդն է, իմ սրտի գյուղը, եկեք ինձ հետ։ Արենի սահմանամերջ գյուղը գտնվում է Վայոց ձորի մարզում, Երևանից 100 կիլոմետր հեռավորության վրա։ Այն տարածվում է Արփա գետի երկու կողմերում։ Արենին Վայոց ձորի հին և նշանավոր գյուղերից է, հնում գտնվել է այժմյան գյուղից կես կիլոմետր հյուսիս բլրի վրա, որտեղ մինչ օրս կանգուն է Մոմիկ ճարտարապետի 14-րդ դարում կառուցված Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Արենից քիչ հեռու գտնվում է 13-14-րդ դարերում կառուցված Նորապանքի վանական համալիրը, որի ճարտարապետը նույնպես Մոմիկն է։ Արենիում գտնվում է մի շատ հետաքրքիր վայր, թռչունների քարանձավ անունով, որտեղ 2010 թվականին հայտնաբերվել է աշխարհի ամենահին կոշիկը և աշխարհի առաջին գինեգործարանը։ Արենիում բազմաթիվ են նաև բնության հուշարձանները, ժայռեր, ջրվեժներ, անդնդախոր ձորեր։ Գյուղի կենտրոնում կանգնեցված է հուշարձան, երկրորդ համաշխարհային պատերազմում զոհված և Խաչքար Արցախյան պատերազմում զոհված համագյուղացիների հիշատակին։ Արենիում ծնվել և մեծացել են ծնողներս, իսկ տատիկներս և պապիկներս մինչ այժմ էլ ապրում և արարում են Արենիում։ Գյուղում հիմնականում զբաղվում են այգեգործությամբ, գինեգործությամբ և մեղվաբուծությամբ։ Պապիկներս էլ հրաշալի այգեգործներ են, նրանց այգիներում կարող եք հանդիպել ամենաբազմազան, ամենահամեղ մրգերին և բանջարեղեններին։ Անպայման համեցեք, շատ կհավանեք։ Ես մոտացա պատմել ձեզ մի գեղեցիկ վայրի մասին, որտեղ ես շատ եմ սիրում անցկացնել իմ ժամանակը, այն Արփինեն անվանել է Արհեստանոց։ Այստեղ ես զբաղվում եմ կավագործությամբ, մեկ-մեկ էլ նկարում եմ, ահա իմ և իմ ընկերների աշխատանքները։